Վարչապետ Կարեն Կարապետյանի վերջին հարցազրույցը ցույց է տալիս, որ ըստ էության մեկ անձևորոշում, թե ինչպիսին է լինելու Հայաստանի ղեկավարությունը 2018 թվականի ապրիլից հետո, կարծում է քաղաքագետ Ստեփան Սաֆարյանը։ Կարեն Կարապետյանը տնտեսական մեկնաբան Բաբկեն Թունյանին տված հարցազրույցում դարձյալ չէր հստակեցրել, 4 ամիս անց շարունակելու է ղեկավարել գործադիրը, թե ոչ, բայց եւ շեշտել էր, փորձում են այնպիսի համակարգ ձևավորել, որտեղ անձերի դերակատարությունը շատ մեծ չլինի։ Ըստ Ստեփան Սաֆարյանի, սակայն կարևոր Գույն այս հարցում շարունակվող անորոշությունը ի ցույց է դնում, թե որքան մեծ է համակարգի կախվածությունը Սերժ Սարգսյանի անձից։ Կարեն Կարապետյանը, որպես երկրի վարչապետ, բարձագույն մակարդակով ի ցույց է դնում ստեղծված քաղաքական համակարգի մերկությունը, որ ըստ էության մեկ անձևորոշում եւ իրենք ոչինչ տեղյակ չեն, թե ինչ է կատարվելու ոչ միայն իրենց հետ, այլ ընդհանրապես ուրեմն կառավարության եւ բարձրաստիճան այլ օղակների ձևավորման հետ։ Ստեփան Սաֆարյանի կարծիքով բազմազանություն եւ մրցակցություն չկա ոչ միայն Հայաստանի քաղաքական դաշտում, այլեւ նույնիսկ մեկ կուսակցության հանրապետականի ներսում, սակայն բարձրաստիճան պաշտոնյաները փորձում են հակառակի պատրանքը ստեղծել։ Ակնհայտ է, որ այդպիսի ներքին մրցակցություն փաստացի հանրապետական կուսակցության ներսում գոյություն չունի, բայց այդպիսի մրցակցության պատրանք փորձարվում ստեղծել հանդիսատես հայ հասարակության եւ քաղաքական դաշտի առջեւ։ Հարցազրույցի ընթացքում Կարեն Կարապետյանի դժգոհությունը, թե քաղաքական անորոշությունը խանգարում է Հայաստանի տնտեսությանն ու բիզնեսին, Ստեփան Սաֆարյանը որոշակի ուղերձ է համարում Սերժ Սարգսյանին։ Սաֆարյանը կարծում է, Կարեն Կարապետյանն այս ակնարկով նաև փորձում է արդարացում գտնել, թե ինչու խոստացված ներդրումները Հայաստան չեն գալիս։ Միևնույն ժամանակ հասկացնում է, ներդրումները դեռ կարող են Հայաստան գալ, եթե որոշակիանա իր ճակատագիրը։ Փորձ է արվում հերթական անգամ գայթակղություն ստեղծել, որ այդ ներդրումները եւ այդ ակումբը կաշխատեն, եթե իհարկե հստակեցվեն Կարեն Կարապետյանի ճակատագիրը, որպես ապագա վարչապետ։ Բայց Ստեփան Սաֆարյանը առավել հավանական է համարում, որ 2018-ի ապրիլին նախագահի պաշտոնավարումն ավարտող Սերժ Սարգսյանն այնուամենայնիվ կստանձնի վարչապետի պաշտոնը, իսկ Կարեն Կարապետյանին կառաջարկի տնտեսական բլոկը համակարգող առաջին փոխվարչապետի տեղը։ Թերևս այս պահին այս սցենարը ամենահավանականն է մնում, չհերկվածը, եւ մնում է հասկանալ Կարեն Կարապետյանը համաձայն կլինի այս սխեմայի շրջանակներում աշխատել, թե հերթական անգամ կթողնի իր պաշտոնը եւ կմեկնի ավելի բարձր վարձատրվող աշխատանքի։ Քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանը մինչդեռ կարծում է, որ Սերժ Սարգսյանին գուցե առավել ձեռնտու լինի հանրապետական կուսակցության նախագահի պաշտոնում երկիրը կառավարելու տարբերակը։ ՀՀԿ նախագահի կարգավիճակը ներկայիս դրությամբ առնվազն որոշակի միջնաժամ կետ հատվածում նրան լիովին կտա հնարավորություն պահել ազդեցությունը իշխանության վրա և չունենալ դրա համար վարչապետի պաշտոնի կարիքը և ավելին ազատ լինել հավելյալ պատասխանատվությունից, թե տնտեսական վիճակի, թե բավական բարդ քաղաքական որոշումների համար, ազատ լինել այդ պատասխանատվությունից և առավել անկաշկանդ գործել։ Երկրորդ համարով, այսպես ասած, Սարգսյանը միշտ շատ ավելի էֆեկտիվ է խաղացել, քան առաջին համարի դեպքում, որ տեսանք մենք տասնամյա նախագահության ընթացքում։ Ըստ Բադալյանի եւս վարչապետի դժգոհությունը, թե քաղաքական անորոշությունը խանգարում է տնտեսությանը, ուղերձեր Սերժ Սարգսյանին։ Այդ տեսնում ենք, որ կա դժգոհություն, այդ խոսքերի տողատակում կա դժգոհություն, եւ հիմա շատ հետաքրքիր է, թե ինչ պատասխան կտա օրինակ Սերժ Սարգսյանը, որտեղ շատ կոնկրետ առաջ է քաշվել այն թեզը, որ անարդյունավետության աղբյուր է այդ անորոշությունը եւ նաեւ վարչապետի վերաբերյալ, Սերժ Սարգսյանի վերաբերյալ այդ հանրապետականների հայտարարությունները։ Հակոբ Բադալյանի կարծիքով Սերժ Սարգսյանի անփոխարինելիության թեզի հետ հանրապետականում բոլորը չէ, որ համաձայն են։ Այդ տեսակետն առաջ են տանում հիմնականում նրանք, որոնց դիրքը կախված է Սերժ Սարգսյանից։ Այդ հատվածի թե դիրքը, թե հետագան քաղաքական առումով շատ ավելի մեծ կախվածություն ունի Սերժ Սարգսյանից, եւ նրանք Սերժ Սարգսյանի անփոխարինելիության մեջ տեսնում են իրենց դիրքի շարունակականությունը եւ այլն։ Համակարգի մնացած հատվածը ամենևին միարժեք չի արտահայտվում այդ անփոխարինելիության մասով, եւ նույնիսկ հակառակը ես չեմ բացառում, որ զգալիորեն կողմ կլինեն, որպեսզի Սերժ Սարգսյանը անմիջական կառավարման ղեկից անցնի դեֆակտո կառավարման, այսպես ասեմ, ռազմավարական կառավարման ՀՀԿ նախագահի պաշտոնում։
Հակոբ Բադալյանը նկարում է, թե եվ քաղաքական համակարգը դեռ շատ մեծ կախում ունի մեկ անձից եւ տեսանելի ապագայում ամեն ինչ դեռ Սերժ Սարգսյանի շուրջ է պտտվելու, սակայն երկարաժամկետ հեռանկարում այդ ազդեցությունը թուլանալու է։